Բոլորդ էլ տեղյակ եք նաև, որ Ռուսաստանի Դաշնության, Թուրքմենստանի, Եվրոմիության հետ պրոբլեմային վարկային պայմանագրերը վերաձևակերպելուց ու այդ խնդիրները լուծելուց հետո մենք ունեինք մի շրջան մինչև 2009 թվականը, երբ պարտքի ու մնացած մակրոտեսական ցուցանիշների հարաբերակցությունը շատ դրական էր և հասել էինք անվանական հնային նկատմամբ 13-14%-ի, եթե խոսքը վերաբերում է արտաքին պարտքին, և մոտավորապես 15-16%, եթե ամբողջ պետական պարտքին է վերաբերում։ 9 թվականին համաշխարհային տնտեսական ճգնաժամի, ֆինանսատնտեսական ճգնաժամի ալիքը, երբ որ նաև անցավ մեր տնտեսության վրայով, տնտեսական անկում ունեցանք ավելի քան 14%, և այդ անկման պայմաններում պարտքի կտրուկ ավելացում։ Դրանից հետո պարտքի դինամիկան էապես չի տարբերվում մինչ ճգնաժամային դինամիկայից, այսինքն պարտքն հարաբերակցությունը դանդաղ աճել է կամ ինչ-որ պահերի նվազել է, մնալով կառավարելի շրջանակներում։ Թող տպավորություն չստեղծվի, թե հիմա անկառավարելի է մեր պարտքի չափերը, մենք շարունակում ենք մնալ աշխարհի ամենացածր պարտքային բեռ ունեցող երկրներից մեկը։ Ասել, որ սա շատ լավ է ու մենք որևէ խնդիր չունենք, ճիշտ չի լինի։ Բավականին մեծացել է մեր պարտքի սպասարկման ճնշումը պետական բյուջեի ծախսերի վրա։ Եթե պետական բյուջեի ծախսերի մեջ մենք 2.5-2.5%-ն էինք ուղում պարտքի տոկոսավճարներին, ապա հիմա դա մոտավորապես 8.5-8.7% է այսօր, և այդ միտումը բոլորովին լավը չի, այսինքն դա բոլորդ էլ հասկանում եք, որ եթե պարտքի տոկոսավճարների մեջ անընդհատ ավելանում է պարտքի սպասարկման տեսակարար կշիռը, ապա ծախսերի ավելացումը ոնց որ թե ծառայում է մենակ պարտքի սպասարկմանը, և մնացած ոլորտները դրանից որևէ մաս չեն ստանում այդ ծախսերի ավելացումից։ Բայց նաև պարտքի ծավալների մեծացման մեջ իմ որպես պարտքի կառավարիչի համար շատ դրական միտում կա, դա այն է, որ այս ծավալների մեծացումը երևի մեր անկախության ամբողջ շրջանում առաջին անգամ սկսում է տեղաշարժվել դեպի ներքին աղբյուրները, և աճի մեծ մասը տեղի է ունենում ներքին աղբյուրների հաշվին, և վերջին 2 տարիների ընթացքում առաջին անգամն է, որ ներքինը ավելի արագ է աճում, քան արտաքին պարտքը։ Այս տարի դա շատ հստակ է երևում։ Պետական պարտքը կազմում է ԱՄՆ դոլարներով 5.6 միլիարդ ԱՄՆ դոլար, դրանից կառավարության պարտքը 5.1 միլիարդ ԱՄՆ դոլար, կենտրոնական բանկի պարտքը 0.5 միլիարդ ԱՄՆ դոլար։ Տասնամյակներ շարունակ Հայաստանի արտաքին պարտքի կառավարման փիլիսոփայության հենասյուներից մեկը եղել է արտաքին աղբյուրներից ներգրավվելիք միջոցների առաջնայնությանը, որ դրանք երկարաժամկետ ցածր տոկոսադրույքներով վարկեր են, մեղմ պայմաններով, և այդ տրամաբանությամբ կուտակվել է արտաքին պարտքը, և ըստ էության այսօր որոշակիորեն մոտեցել է, կարելի ասել, մտահոգիչ այն միջակայքի այսպես սահմաններին, 40-60%-ը, դա համախառը ներքին արդյունքի նկատմամբ պետական պարտք հարաբերակցությունը, դա մտահոգիչ սահմանագից է, երբ որ արդեն դոնորները, ներդրողները, հանրությունը սկսում է ուշադրություն դարձնել ածանցյալ այլ ցուցանիշների, մասնավորապես դեֆիցիտի հարաբերական այդ ցուցանիշին, և այսպես ասած կարծես թե փոխ լրացնող այս երկու ցուցանիշները ինդիկատոր են մակրոտնտեսական իրավիճակի, և ըստ էության կարելի է ընդունել այս թեզը, որ այո,
ներկա փուլում մակրոտնտեսական իրավիճակը, արտաքին պարտքի մեծությունը, նրա սպասարկման հնարավորությունները այնպիսին են, որ ուզած չուզած ծանրության կենտրոնը պետք է տեղաշարժվի ներքին պարտքի նրա օպտիմալ կառավարման, նրա հնարավորությունների օգտագործման վրա։ Հայաստանի համար այսօր մտահոգություն առաջացնում են արտահանման հետ պարտքի սպասարկման հարաբերությունները, հարաբերակցության ցուցանիշները, որտեղ մենք միջին պարտքային բեռ ունեցող երկրների շարքին ենք դասվում։ Պատճառն այն է, որ պարտքը ավելի արագ է աճում, քան արտահանումը, և մեր արտահանման նկատմամբ պարտքի սպասարկման ցուցանիշները վատթարանում են։ Վատթարանալ ասելով նորից, որևէ վարկատու երբևիցե միջին պարտքային բեռ ունեցող երկրին այդ իր միջին մակարդակում գտնվելու հանգամանքը վարկ չտրամադրելու պայման չի դարձնում։ Մենք բարձր պարտքային բեռ որևէ ցուցանիշով այս պահին չունենք։ Այն հարցը, որ ներգրաված միջոցները ներքին աղբյուրներից պարտքի կամ դեֆիցիտի ֆինանսավորման համար շատ ավելի նախընտրելի են, իհարկե կարելի է սա ընդունել, բայց չպետք է մոռանալ, որ ներդրումային քաղց ունեցող երկրի համար, ինչպիսին Հայաստանն է, մասնավոր սեկտորում ներդրումների տեսանկյունից մենք լուրջ խնդիրներ ունենք։